Aloj, aloj, z dvum kje za nic. Aloj, aloj, a tu më mjes kjes. A që më zduim tanë, he më më zduim gjurë. U tu më më kome qinë, u jëhk. Ma zgjitëm duok të kars, ma zgjitëm urdu. Lavë në stëra, marë në rumëm, u shau në kelum kjes gjirel. Pa cel që më të jes kome qinë, vërë të vëzëzvëllim. Pare bolorin dhe se djesëm stel starë, u jesë dhe sosh këtë arluem anima kërë një marta hraverë. Anë gjënë gjishtë të dushat të zhënë marta hraverë si nëzënetel, bëjtë se s'ke porce me në këtë arel, ure më nëmek s'te hunek aloe, më nëmek aloe i tere, vorë më nëmek pokelin ku jesë për të këtë. Anë i nësila vërë jesë karohë me së ambosht tere vë anë qute em, jesë kesë karohë mutel, bëjtë se s'ke porce mutel anë ambosht qutësjam. U këlepov që muti me që i në kutëm, gjishta jes të se në mërti kon këlepov a kjeril, bët jes qëm kare këlepovëtëm, vërë vëtëve të qatë zëzvelia. Jes porces i videojtës arraq këlepovëtëm, et ahavor e autre hamar jes menek me që i në kutëm. Et hamar vuma anel qëllën gjë, vërë të vanin e lë menek me që i në kjeril. Hima menk pët ka e salojnë makren, ku hanënk me që i spitak et soka tipi, lorza tipi banë, u pët ka utëm. Hima menk vërcunënk aloen. Ինձ ասել են, ավիճ իշտ իմ ծնողներ ինձ ասել են, որը սկիզբու ես վերջը պետք է կտրեմ, որտև հաստատ ես ծերից ոչ մի բան դուրս չի գալու, դրա համար անիմաստ ես պահելը, սենց կկտրեմ, ու սրա մեջ բան էլ չկա, եթե չեք հավատում, սենց նայեք, սրա մեջ իրոք ոչ մի բան չկա, որովհետև շատ բարակա. Հետո, վերցնում ենք ես ու կտրում ենք երկու մասի ու հանում ենք մեջի սպիտակը, հիմա, ինձ մոտավոր բացատրել են սրա մաքրելու ձևը, ես չգիտեմ ճիշտ եմ հասկացել, սխալ եմ հասկացել, ոնց եմ հասկացել, ես մաքսիմալ կփորձեմ ես մաքրեմ, ասացին սենց պետք է այս կողքերի փշերը հանեմ, հետո ես սենց բացեմ, կտրում ենք, հա լավ ստացվում այն մոտ, ճիշտ զարմանալի ավարա կտրեցի, բայց շատ լավ ստացվում այն մոտ, եթե մենակ կտրել, կտրում ենք իրան սենց, ու լավ դուրս եկավ, Եաղք լորձոտը ու շատ լորձոտը ու էտ շատ զվելի է։ Հիմա, վերջում ենք ես երկու կողմերը, որի վրա կա գոնե մի բան։ Ինձ ասեցին, որ ես պետք է ես իսենց հանեմ ու ես հիմա կփորձեմ։ Հա, դուրս է կարիս, լավ։ Ես կտնենք գտալի մեջ, որպիսի ուտենք։ Ես մեկը վերջացինք, որ վետեղ լվերեմ ոչ եվան չի կա կանաչ տերևան։ Անցնենք առաջ, ես ուջուրավ ես էր են լավ սպիտակներ կան, ու ես սենց, ես սենց, ես մինում կերում եմ ես ալեղ են, որ ինչ-որ բան դուրս գայրանից։ Վերջ երևի, որ վետեղ ես չեմ կարաք երեմ, որ վետեղ իրամեջ իրով ոչ մի բան չկա։ Քանի որ մեր ալոյի մեջ կար, լիասել ոչ մի բան չկար, նայեք, ես ռիսկի կգնամ ու կկտրեմ երկրորդ տերևը ու կուտեմ երկու տերև։ Յոխ։ Լուրձ ահավոր թապում է, ճիշտ է գիտեմ, որ կարող ոնց ես հիմա չերևա, բայց ահավոր յախքը, մատերը սկպնում է իրան ենք հանզզվելի է, չեք պատկերացում։ Այն հիմա վերցում է, կտրում ենք ես պշերը, որովհետև Հիմա հանում ենք ես պիտակը, սրա մեջ միքի շատ էր գիտեք, ու լավա, ինչ նամա, շատ վատը, ինչ անեք, պիտի անեք, անի մարելի, այլ անի անի, ամեն ինչ ստեղ, ու բատերնա, որ ես ես ենք հավատը կտրել, որ ես պիտակները եք նաև կանաչները եք նաև կանաչները Վերջ, էլ իրոք չեմ կարա։ Ուրեմ են, հիմա ստարը կտկատարի անի իմ մարտավերավերը, կվերցին ես գտալը, որի մեջ կա լիկալո է, ու կվերցին ես անձերոցիկը, որովհետև ես գիտեմ, որ հաստատ թքելու եմ, բայց չո կարա թքեմ, ես չոմ կարա թքեմ, բայց դե ուղղակի վերցնեմ ես անձերոցիկը, հա։ Ուրեմ են, զավազ անի խաթր, հոտնել ալ ավաչի Դե ինչ, կնաց, չեմ կարա,
ամփոփ կամում չեմ կարող ամբեր մեմումա Ախրան վերա ծածկում ատամես Վա Այդքան մեջին է չարձս մենի ինչքան Իրոք շատ ճանովս դողանց դում չեք պատկեցնի խոսում եմ կոգործիս միջով հիմա այդ համը բերանիս մեջ հա ու սենց ճանով պշակալղումը Ես հաստատ ես չելենջը կատարել եմ, ես վստահ եմ, որ ես ես չելենջ ուղակի գերա կատարել եմ անի, ասացը ավելին եմ արել, քան անին էր ասել անեմ, ու ես կարծում եմ դուք կդնեք շատ լայքեր ես վիդյոյի տակ, որովհետև ես իրոք շատ տանջվեցի ես չելենջ անելուց, ու ես միջև հիմա եմ տանջվում. Եթե ես այլևս վիդյո չստեղադրեմ իմ ալիքում, ուրեմն իմացեք, որ ես ընդհանրապես մեղավոր եմ, ու մեղավոր ես ծառնա, ու իրա տերևները, ու իրա մեջինը. Դե ինչ, ես էլ պետք է մարտահրավեր նետեմ, ու ես իմ կողմից շատ ուրախ դեմքով մարտահրավեր եմ նետում Կար Կոմեդի, Wiz of TV Արսենին և Շուշան Փաշինյանին։ Շուշան ջան, դու պարտու դիր չի ուտես ամբողջ մի տերև ալոեի, դու կարող ես ուտել կեսը կամ որքան որ կկարողանաս, կարևոր գոնե մի եսքան ուտես։ Դե ինչ, հուսով եմ բոլորդ էլ կկատարեք իմ արտահրավերը, չէ? Ես մեծ հաջողություն պատասխան եմ։ Տենց որոշեցի, տենց նկատեցի։ Բարևորին ժողովրդին, ձեզ հետ է Արսեն Կակովը ռազմավորը։ Դե ձեզ տեսնեմ։ Դե ինչ, ձեզ հետ ես էի ստել Սթարը, ստել Ալոեն։ Ձեզ, ես եթե ես վիդյոն ձեզ դուր եկավ ու հավստահ եմ, որ դուր եկավ, դրա համար լիքը լայքեր հավաքեք, բաժանորդագրվեք իմ ալիքին այսքան սեղմեք ներքևում գտնվող կարմիր կոճակին, որ գրացա պատպիսացը կամ subscribe, սեղմեք նաև զանգակին, որպեսզի բաց չթողեք նոր զվարճալի ու հետաքրքիր վիդյոները, գրեք մեկնաբանություններում ձեր կարծիք ու առաջարկություններ վիդեոյի վերաբերյալ, նաև մտեք ապիսային կամ բնութագրություն հատված, շատերն են հարցում, թե որն է, վիդեոյի անվան կողքը կգա փոքրիկ եռանկյունի, սեղմեք դրան ու լիքը լինկեր կբացվեն, դրանք իմ սոցկայքերի լինկերն են, բաժանորդագրվեք նաև իմ սոցկայքերի։ Դե ինչ, կհանդիպենք նոր հետաքրքիր զվարճելի ու հյուսնամել սենց վիդյոներում չենք հանդիպի։ Ցտեսից